Հարգելի բարեկամներ, հիմա ես զրուցում եմ Հրանտ Ավագյանի հետ, գեղանկարիչ, բազմիցս մասնակցել է շատ հետաքրքիր ցուցադրումների իր նկարներով, իր աշխատանքներով, ունի մրցանակներ եւ համարվում է մեր համայնքում եւ համայնքից դուրս ճանաչված գեղանկարիչ։ Բարևս Հրանտ, ինչպես ասում են, արդեն մենք բարևել ենք իրենց, բայց կանոնակարգ է, նորից բարևում ենք եւ շատ հաճելի բազմաթիվ անգամ ձեզ բարևել։ Հրանտ, դուք մասնակցել եք բազմաթիվ միջոցառումների, ցուցահանդեսների, կուզեի իմանալ ձեր կարծիքը այսօրվա ձեր մասնակցության վերաբերյալ։ Ինչպիսի կազմակերպչական աշխատանքներ եք նկատել, ինչպիսի սրահ է եւ այս սրահը ձեզ բավարարում է ձեր կարիքները, ձեր ցանկությունները եւ հետաքրքիրը մասնակցել նմանատիպ ցուցահանդեսների։ Հանդեսության համար պիտի ասեմ, որ սա շատ ցուցահանդեսների սրահներից տարբերվում է, իր թե ճարտարապետական ձևերով, թե լուսավորությամբ եւ թե ընդունված նորմերով։ Բայց ամենասկզբից, որ մտա այս սրահը, ճիշտ ասած կասկածում եմ, այստեղ ցուցահանդեսը պիտի կայանա, կհաջողվի թե ոչ։ Կարող է նորմալ ցուցադրություն ստացվել թե ոչ, բայց պիտի ասեմ, որ այո, իզ արմանս ինձ բավականին հաճելի եւ հաճելի ատմոսֆեր ստեղծեց եւ շատ հաճելի ցուցադրություն եղավ, եւ պետք է նշեմ, որ հանդիսատեսները շատ հետաքրքրությամբ եկան, որովհետեւ այստեղ կար նաեւ որոշակի entertainment, որը որ բավականին լրացում էր երևի, եւ գրավիչ լինելով հանդերձ կարծես թե ավելացրեց հետաքրքրությունը օրվա առիթի իմաստով։ Բավականին շատ մարդիկ կային, բավականին հետաքրքրված մարդիկ կային, հետաքրքիր հարցադրումներ էին լինում։ Այսինքն պիտի ասեմ, որ բավականին ստացված ցուցահանդես, հաջողված ցուցահանդես է։ Եթե ժամանակի ընթացքում մենք որոշում ունենք եւ այն նկարիչները, որոնք մեզ հետ համագործակցում են, 3 ամիսը մենք պետք է ուրեմն նորից ցուցադրումներ անել, նոր աշխատանքներով, նոր մոտեցումներով, ինչ եք կարծում, հետաքրություն ձեր մեջ կա նորից մասնակցել։ Ասեմ այո, աստո կամոք, եթե ունենամ հնարավորություն, եթե լինի իհարկե ձեր ցանկությունները, իհարկե մեր բոլորիս եւ բոլորիս եւ իրականանան ձեր ցանկությունները, կարծում եմ, որ ես մեծ հաճույքով կարող եմ նորից մասնակցել։ Հրանտ ջան, ինչպիսի նպատակներ ունեք, ինչպիսի գործունեության հետ կապված նոր ճանապարհի վրա եք կանգնած, կուզեի իմանալ, ինչպիսի աշխատանքներ եք մտադրված անել։ Կարծում եմ, որ դու կանգնած մեջ աշխատում եք։ Այո, այստեղ ցուցադրված նկարները շատ տարբեր շրջանների նկարներ։ Դիտավորյալ ես վերել եմ իմ տարբեր շրջաններում արված նկարներից, եւ այստեղ կարող եք որոշակի ոճական տարբերություններ տեսնել։ Սա ոնց որ մի տեսակ խոսում է իմ անցած ճանապարհի մասին։ Կոնկրետ հիմա ես բոլորովին ուրիշ ճանապարհի ուրիշ ուղղության վրա եմ, եւ այդ կարծում եմ հաջորդ անգամ ավելի նոր գործերով պիտի հանդես գեք։ Հա, տեսնենք, աստու հաջողության, ինչպես ասում են։ Հրանտ, շատ հաճելի էր ձեր հետ համագործակցել, մենք առաջի դեպքը չի, որ աշխատում ենք միասին, առաջի անգամ չի, որ հանդիպում ենք եւ ծանոթանում ենք ձեր արվեստին։ Մեծ ուրախությամբ մենք նորից կուզենք ձեզ տեսնել ձեր արվեստի աշխատանքներով, ձեր ընտանիքի հետ միասին, որը միշտ ձեր կողքին է, ձեզ օգնում է եւ հնարավորություն է տալիս ապրելու եւ ստեղծագործելու։ Շնորհակալություն ձեզ, ցանկանում եմ առաջ հերթին քաջառողություն, ցանկանում եմ ստեղծագործական մեծ ճանապարհ եւ մեր հետ լինել։ Շատ շնորհակալ եմ, Աստված հաջողի ձեր բռնած գործը եւ Աստծո օգնությամբ մենք
կհանդիպենք նորից կարծում եմ եւ կհամագործենք եւ կհամագործակցեն եւ կարող կունենանք ավելի լավ արդյունքներ Բարեկամներ զրուցում էի Հրանտ Ավակյանի հետ նրան ցանկանանք քաջառություն եւ ստեղծագործական պայծառուղի շնորհակալություն Հրանտ շնորհակալություն ես հիմա կանցնեմ Հրանտի աշխատանքների վրայով եւ կուզեի որ դուք եւս մեկ անգամ դիտեիք նրա ստեղծագործական շեդևրները